Ruben Rubinyan. Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգու նախագահ, արգելի գործընկերներ, Հայաստանում արդեն կա կորոնավիրուսի մոտ 500 ակտիվ դեպք, կան թոքաբորբով հիվանդներ, աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը մոտենում է միլիոնին, կան տասնյակ հազարավոր զոհեր, եւ այս պայմաններում կառավարությունը, պարետատունը փորձում են նոր մեթոդներ մշակել, նորական մեթոդներ մշակել, տեղայնացնել հաջողված փորձերը այլ երկրների, եւ մենք ունեցանք առաջին մեր նիստը, որը ընդդիմության բոյկոտի պատճառով որոշումը չկայացվեց, եւ մենք, քանի որ սա շատ արագ լուծում է պահանջում, ունենք փաստորեն նոր նիստ, բայց եթե նկատեցիք, ընդդիմությունը չկա եւ չկա մի շատ ծիծաղելի պատճառաբանությամբ։ Նոր նայում էի Էդմոն Մարուկյանի լայվը, ասում էր, մեզ ուշ են տեղեկացրել, 5-ին 5 պակաս են տեղեկացրել, դրա համար չենք գալու մենք։ Նախ ուզում եմ ասել, որ բոլոր պատգամավորները, ներառյալ իմ քայլը խմբակցության պատգամավորները եւ ընդդիմադիր պատգամավորները նիստի մասին տեղեկացել են նույն պահին, եւ երկրորդը հաշվի առնելով այն հանգամանքները, որ ես նշեցի, կորոնավիրուսի համաճարակի տեմպերը աշխարհում, Հայաստանում, զոհերի արագ արձագանքման անհրաժեշտությունը, այս պատճառաբանությունները դառնում են ուղղակի ամոթալի եւ ծիծաղելի։ Ընդհանրապես մեր խորհրդարանական ընդդիմության պահվածքը ինձ համար անհասկանալի է վերջին օրերին։ Ամբողջ աշխարհում, բոլոր պետություններում, հանրությունները, խորհրդարանական ուժերը միավորվում են հանուն այս համաճարակի դեմ պայքարի, եւ միայն Հայաստանում է, կարծում եմ, որ քաղաքական ուժերը փորձում են հնարավորինս, ինչքան պոպուլիստական միտք եղել է, որ այսքան ժամանակ չեն օգտագործի, օգտագործում են։ Սա ուղղակի անընդունելի է եւ ամոթալի։ Շնորհակալություն։